ծագված մեռելները ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Չէի ցանկանում այլևս խոսել, ամեն ինչ ասել եմ ձեզ։ Բայց եթե խոսեմ, ապա դա ժամանակից եմ խոսելու, միայն թե Հայաստանի վերջը երբ է գալու և Հայաստանում գտնվողները ինչ անեն այդ պահին։ Թեպետ նախորդ ֆիլմում բոլորի փրկության համար ասացի։ Եվ սկսենք մի քիչ նախաբանից, հետո վերջում կասեմ շատ կարճ մի քանի րոպեանոց ֆիլմը պատրաստել։ Գրական բառը ես ոչ մի իմ ասացի համար ոչ մեկից ներողություն չեմ խնդրում։ Բոզի լակոտները։ Իրոք սրանք բոլորը բոզի լակոտները։ Եվ ինչ է այստեղ կատարվում։ Այս երկորվա այս լրբի լակոտի ելույթը, որ Նիկոլին հարց տվեցին, որ Նիկոլը ճիշտ է, դու սխալ, նորից այդտեղ վրեցրեց։ Մինչև վերջ սրանցից ոչ մեկը չի ասում, և բոլորն էլ այստեղ ներկայացվածներին, ում ներկայացնում եմ, բոլորն էլ տեղյակ են։ 12 մարդ Հայաստանում տեղյակ է, որ այս տարվա վերջում Հայաստանի վերջը արդեն եկել է, և նրանք միայն իրենց ինքնաթիռները իրենց էղասն են դուրս տանում, ոչ ոք չի ասում, թե ինչ է լինելու հայ ազգի հետ, և այստեղ շեշտեմ, 8 միլիոն դրսի հայեր տեխնիկական յուղ գնաց, զենքերը յուղած ձեզ են սպասում, այ բոզի լակոտներ, հենց ձեզ են սպասում, և բոլորդ էլ գիտեք, որ ձեզ են սպասում դրսում, 8 միլիոն հայեր ձեզ են սպասում, պլյուս դրանց 67 միլիոն հայեր ոչ հայի անուն ազգանունով, կներկայանան, ճակատներիդ կպահեն, կասեն, որ հայ ենք, բայց անուն ազգանունս Սմիթե օրինակի համար, և կգնդակահարեն։ Ինչ է մեզ բոլորն ասում։ Ես գիտեմ, որ սրանք բոլորն էլ դիտել են նախորդ ֆիլմը։ Մենք ամեն ինչ ստուգում ենք դրսից, ես չեմ ստուգում, տղաներն են ստուգում, որոնք դրա մասնագետներն են ստուգում, և հայտնել են, որ սրանք բոլորն էլ նայել են։ Եվ այստեղ իրար մեջ խոսակցության ժամանակ նորից վերցրել են պահ, որ կարող է այսպես լինի, թեպետ նաև Ռուսաստանից նրանց գաղտնի հայտնվել է, որ ձեր վերջն է գալու։ Եվ ինչ է տեղի ունեցել, հետո կանդրադառնանք սրանց։ Նախ մի փոքր նաև ասեմ այս բոլոր ծախված լրբի լակոտներին, որ հերիք է մի քանի 100 կամ 1000 դոլարով սրանց և այս տականքի և մյուսների սկսեք փառքը կամ մեկին գովել, մեկին գցել, թե նայած այդ պահին ումից է գումար վերցնում։ Բոլորիդ դրսում կանչելու են, տկլորացնեն, ծեծեն, ջարդեն, մինչև վերջ խոստովանեքով եք, հետո նոր ձեր ընտանիքի առաջ սատկեք։ Ես լրիվ բոլորիդ ավերաբերում։ Չմոռանաք ես մասին։ Լավ հիշեք։ Եվ այստեղ նաև ձեզ ներկայացնեմ մի երևույթ, որպեսզի հասկանաք, որ սրանք բոլորը և այս վերևում գտնվողները բոլորը մանր, մունր բլևչիներ են։ Այս նկարում դուք տեսնում եք գրզոյն։ Այս մյուսներին չեմ ասում։ Թեպետ մուկը գիտեք հիմա ինչ գործ է կատարում։ Թուրքիայի ապրանքներն է ներմուծում և դուրս հանում տարբեր երկրներ։ Թուրքիայի համար առևտրի առաքիչ է, մուկը իր ընտանիքով, սրա խնամին։ Իսկ գրզոյի մասին, գրզոն ով է, գրզոն Վանո Սիրադեղյանի հետ խնամական կապ, բոլորդ էլ գիտեք ինչ կապ, դա չասի։ Եվ որ Վանո Սիրադեղյանը իբր փախավ,
Կրզոն ծաղկե, ծաղկե, ձև այսօր Հայաստանի համար առաջին ծաղկուն անձնավորությունն է սրանցից առաջ անցնելով։ Սա ինչ է նշանակում, որ Վանոն չի փախել։ Վանոն ես նշել եմ և շեշտում եմ իրանցի, ադրբեջանցի, այդ պորնիկը սրա միջոցով հայերին մինչև վերջ Հայաստանը կթեցին, հայերին դարձրեցին սոված տկլոր և այսօր ես չեմ զարմանում և ոչ ոք էլ նույնիսկ ճապոնացի, շվեդ, նորվեգացի գիտնականները, որ 33 տարում միայն մակարոնի վրա նստած ազգը պետք է այսօր այդ իրավիճակին էլ լիներ։ $100 ամբողջ ընտանիքը գումար չի ստանում, $100 հնարավոր չէր ապրել և $100 հնարավոր չէր բոլոր կարիքները հոգալ, ամենաանհրաժեշտ։ Եվ դրա համար այսօր, եթե նեղանանք Հայաստանի ժողովրդից, որոնք աղքատ են 90%-ը, դա բացառվում է, նրանք բոլորն էլ մեր գլխի վրա տեղ ունեն, երբ որ Հայաստանից կփախչեն, որը մոտ է, մոտ ժամանակներս է։ Իսկ այս 10%, այս պորնիկները բոլոր, և որոնց բոլորին էլ հատիկ-հատիկ զինվորական մլիցեք, դատավորներ, դատախազներ, սրանց մոտ աշխատացներ, սուտ գողականներ, բոլորը էլ գալու եք այդ ճանապարհով, անցնեք, փախչեք, գնաք, և բոլորի վերջն էլ նույնն է, չմոռանաք դա։ Երբ որ դու փակում ես քո ճանապարհները և դու դառնում ես ցիգան, ցիգանի վերջը դա է, մի տեղ պետք է տան սատկացնեն, դուք ու տունն ես քանդել, դուք միայն մեր տունը չեք քանդել, դուք բոլորի տունն եք քանդել և այսօր քանդում եք, և այսօր սրանք, որ ներկայանում են, մեկը սա Ռուսաստանի գովքը անելով, սա ընդհանրապես ոչինչ չխոսալով, այս մյուսները իբր արևմուտքի գովք և սրանք նորից գողական գնալով, սա այդպես չէ, դա այդպես չէ, բոլորն էլ նույն մորից են սնվում։ Եվ մոտենանք նաև, ճանաչեցիք սրանց բոլորին, սրանք բոլորը են բոզի տղերքն են, որոնց պետք է դրսում գնդակահարեն։ Եվ սրանք բոլորն էլ գիտեն, որ դրսում գնդակահարվելու են։ Դրա համար սրանց համար բոլորը կընկնեն սրանք Էրդողանի ոտքերը կհամբուրեն, որ գոնե 10,000 քառակուսի կիլոմետր մնա Հայաստան կոչվածը, բայց Հայաստան այլևս չի լինելու։ Այսօր լրիվ փաստերով խոսք։ Եվ բոլորը էլ դուրս է գալու, թե մնացիք, ադրբեջանցիք են բոլորի տղամարդիկին դոփելու, եթե դուրս եկաք, դրսում հայերն են ձեզ մորթելու։ Այստեղ ինչ եմ ցանկանում ցուցադրել, նայեք Նիկոլի Ախրանան, Նիկոլի Չորսուկոմը, ովքեր են կանգնած, դրանք բոլորը Սերժի, Ռոբիկի, Լևոնի մարդիկն են, ուրիշ ոչ ոք։ Մի նոր անձնավորություն էստեղ չկա, և էստեղ, որ Սերժը խոսում է, որ Նիկոլը իր ծրագիրը չէ, այդ բոզի տղա, բա ում ծրագիրն է։ Քեզ թվաց Նիկոլը պետք է մենակ Արցախը տար, ու դրանից հետո պետք է նորից հետ գայիք, ես երեքը Նիկոլին գցեիք, ու տաշիտուշի անելով Հայաստանով ապրեիք։ Չէ, Արցախն էր այն հույսը, որը պահում էր Հայաստանը, Արցախը չկա, Հայաստանը չի լինի։ Եթե դուք ուրացել եք Հայաստանը, ինչպես Անգլիայում են մոտ օրերս ասել, նրանք նույնպես Արցախը, նրանք նույնպես կուրանան Հայաստանը, նրանք նույնպես կուրանան, որ հայ են, ինչպես հայերի մեծ մասը անազգանունները փոխում։ Դրա համար ասացի, ձեր ճակատագիրը ամենադաժանն է լինելու, թե մեր կողմից, թե ձեր տերերի կողմից, թե Ալիևի կողմից, ամենադաժան ճակատագիրը ես երկուսիդ է տրված, սրանց է տրված, սրան և սրան նման մի քանի տականքների։ Այստեղ ինչն եմ ցանկանում ցուցադրել և ասել, այս բոլորը, եթե Սերժը մի հատ Սվիստոք էր տալիս,
ես բոլորը Նիկոլին գլուխը կախ, ոչխարի նման կբերեին և սրանք կմորթեին։ Այսինքն Նիկոլի այսօրվա մնալը սրանցել է ձեռք տալիս, սուտ ընդդիմություն խաղում են նրա համար, որպեսզի Նիկոլը մնա։ Եվ Նիկոլի այս կուճ գալը, Ալևի առաջ, թե այստեղ, թե այնտեղ, լրիվ այս իրեքի պայմանավորվածն է, Նիկոլը ինչ անի, Նիկոլը ամեն մի իր շարժումի համար սրանցից իր գումարը տանում է։ Ինչ անի Նիկոլը, որպեսզի հնարավոր լինի գոնե 10,000 քառակուսի մետր հետ բերել։ Ասացի այդ բոզի տղերք, հենց ձեզ վերաբերում, հատկապես այս երկուսին, որ ձեր Պուտին պապային ասեք, որ այն հայերը, որոնք կարող են և ձեզ փրկել, և Պուտին պապային, և աշխարհի մեծ մասին, նրանք պատրաստ են գործարքի մտնել Պուտին բոլոր ատոմային զենք ունեցող երկրների հետ և նրանց առաջարկել նա, որը ձեր խելքի բանը չի, եթե այսօր ասեմ։ Եթե այս մասին ես խոսում եմ, ապա մարդը պետք է կամ հիմա լինի, կամ 100-ից ավել տոկոսով իր ասացի համար պատասխանատու, որ ասում է այս արտահայտությունը։ Իսկ եթե մտածենք այն լավագույն հայերը, որոնք Հայաստանում կան, որոնք ասում են ես արվեստագետ եմ, իմ գործը չի, թե ինչ է կատարվում, մեկն ասում է ես գյուղացի եմ, իմ գործը չի, ես չեմ հասկանում, բայց երկիրը ում գործն է, ամեն մի սանտիմետրն էր կարևոր, և 800 քառակուսի մետրը տալը, քառակուսի թե 8 կիլոմետրը տալը հենց քեզնից սկսեց, 800 հեկտար էր ինչ էր, հենց քեզնից սկսեց, Սերժի, և այսօր նորից ազգը կանգնած է ոչնչացման եզրին, այսօր նորից բլեֆ է սխալ, և այս մյուս տականքները նույնպես, բոլորդ բլեֆ է քաղ, և սկսենք նրանից ինչ տեղի ունեցել, վերջապես կուտը կերան, որը մեզ համար ամենավտանգավոր հարցն է, ինչի մասին է խոսը։ Սրահրանգով, որի փոքր տղան հսկում է այս երկու երկրները այժմ իր սրահ հորեղբոր ընտանիքի հետ միասին, Բլինկենին հայտնում են և Բլինկենը կապնվելով Լավրովի հետ տեղի ունենում այն համաձայնությունը, որ Ուկրաինայում պատերազմը կանգնեցնենք, Ուկրաինայի այն մասերը, որոնք դուք եք վերցրել, կմնա ձեզ, Ուկրաինան մի քանի կիլոմետր, որ մտել է, դա կլինի Ուկրաինային, այդպիսով կկանգնի պատերազմը և միևնույն ժամանակ Ուկրաինայում իսրայելական մի երկիր է ստեղծում նույնպես, այդ մասին, դա մեզ հետաքրքիր չէ։ Եվ Լավրովը հայտնելով սրան համաձայնության են եկել, և փոխարենը ինչ պետք է տան, փոխարենը պետք է տրվի Հայաստանը։ Եվ էստեղ Պուտին Լավրով նաև սրան են կուտը տվել, և սրանքել են համաձայնվել, որ այդ միջանցքը Հայաստանը պետք է տա։ Եթե ասում ենք միջանցք, այսինքն Հայաստանը ինքը ամբողջը միջանցք է, Հայաստան չկա։ Ես է հարցը, որը արդեն երեք կոնկրետ աղբյուրներից և 8-9 կողմնակի աղբյուրներից ճշտված ամբողջը ստուգված փաստերին։ Այժմ նաև հատկապես սրա նման տականքների, որոնք ասում են, որ ռուսական զենքով Իրանը հարվածեց այդ պաշտպանական գմբեթին Իսրայելի և ոչնչացրեց դրա։ Սա նույնպես պայմանավորվածություն է Իսրայել սրանց միջև, որպեսի ռուսները և իրանցիները հանգիստ լինեն, որ այ ռուսները ունեն հզոր զենք, պետք է վախենան։
Եվ իբր նաև դրա համար այստեղ գնում են այս ուկրաինական զիջումների, բայց եթե նրանց պետք է, որ նրանք գան այստեղ, ապա անասունին պետք է դրդեն, դեմը կեր լսնեն, որ ինքը այդ կերն ուտի և իրենք տեղափոխվեն այստեղ։ Եվ ամբողջ այդ ամեն ինչի նպատակը դա էր, և սրանք արդեն կուտը կերել են, կուտ են կերցրել նաև Իրանին, և այդ Զանգեզուրը մոտ ժամանակներս, ընտրությունների ժամանակ միգուցե, մի քանի օր առաջ կամ հետո, արդեն Ադրբեջանը կհարձակվի և Զանգեզուրը կվերցնի, ես է արձ, կամ ինչ-որ այլ ձևով կկատարեն դա, ձևի մասին դեռ տեղյակ չենք, բայց որ համաձայնություն է տեղի ունեցել, որ Ուկրաինայի Դոնեցկ, Դնեպրոպետրովսկ, Լուգանսկ մնա ռուսներին, իսկ մի քանի կիլոմետր ուկրաինացի Կրասնադարի մարզում մտնելով մի քանի գյուղեր դայել Ուկրաինային և Սամանը նոր այդպես գծեն պատերազմը կանգնի, և եվրոպական 7-8 երկրներ արդեն ուրախության մեջ են, որ իբր նոր մետաքսի ճանապարհը պետք է բացվի, դա էլ կողմնակի աղբյուրներից, և այդ կողմնակի աղբյուրներից ճշտված նույնպես որտեղով պետք է գնա, Հայաստանով, և ինչն է այստեղ կարևոր, որ ամերիկացիք ատոմային զենքեր ոչնչացնող բոլոր հարմարությունները տեղադրեն այս 5 հանրապետությունում, ինչպես նաև Մոնղոլիայում, և ոչնչացնեն, դարձնեն մեր նման ոչ ատոմային երկրները Ռուսաստան, Չինաստան, Հնդկաստան, Պակիստան և Հյուսիսային Կորեա։ Դրանով իրենք մինիմում 1 աստիճան ուժեղ են լինում ամբողջ աշխարից, և հենց դա է նոր աշխարակարգը, և սկսում են 4-5 միլիարդ մարդու մորթելով թափել օվկիանոսները։ Դա այդքան էլ դժվար կամ այդքան միլիարդը, որ ասում ենք, դա հավասար է Բուլղարիայի տարածության չափ կամ Սիրիայի տարածության չափ երկրում, եթե կողքի կանգնեն այդ 6.5 միլիարդ մարդիկ, այդքան է, ավել չէ։ Նրանց մի մասին վառելու են, մի մասը թափեն օվկիանոս, քանի որ կան նոր արեստական ինտելեկտը և արդեն բարձրորակ ռոբոտները, որոնք կատարում են նույն շարժումները, ինչ որ մարդ, դեռ ավելի, ապա նրանց համար արդեն մարդիկ անդրաժեշտ չեն, և սրանք գնացին մի քանի տարով լավ ապրելու իրենց հաճույքներին, որ մի 2-3 տարի էլ հանգիստ կքնեն, բայց ամբողջ աշխարհի համար ամենամեծ չարիքը հանդիսանում է Միջին Ասիան և Մոնղոլիան, որտեղից հարվածելու են այս ատոմային երկրներին, և այստեղ նաև փակում են ընդհանրապես հայերի հարցը, եթե կասեք, որ չէ, ամերիկացիք մեր կողմն են կամ ռուսները մեր կողմն են, սա նորից բացադրեմ, որպեսի հասկանալի լինի, կարճ եմ խոսում և կարճ էլ կասեմ այսօր, և որ առաջին համաշխարհայինի ժամանակ Թուրքիային փոքրացրեցին, իրենց պետք էր այս երկրները վերցնեին, և Հայաստանը կցվեր Ռուսաստանին, քանի որ գիտեին, որ հայերը խելացի են, և 46%-ից ավել օգուտները գիտատեխնիկական տվել են հայերը սովետական միության, դա չի արձ։ Այստեղ նաև Բոսֆոր Դարդանելը դրեցին անգլիացի խաղի մեջ, որպեսի ռուսները և թուրքերը իբր անընդհատ խաղի մեջ են, և դրա համար են և ռուսները և թուրքերը ոչնչացնում հայերին,
Ռուսները Բոսֆոր դարդան էլ է համար, թուրքերն էլ, որ սա իրենց երկիրը չէ, իրենց լինի։ Բայց իրականությունը մարդկանց ներկայացվող դա է, բայց իրականությունը այլ է։ Երկուսն էլ Բերովի Բորենիներ են, և Բերովի Բորենիները պետք է տեղացիներին ոչնչացնեն, որպեսզի իրենց տեղը պնդեցնեն։ Եվ այդ Բորենիներին բերել են սրանք, և սրանք բերելով այդ Բորենիներին միայն 17-18-րդ դարում Ռուսաստանը ինչ-որ կարողացավ արդեն Պետրոսի և Եկատերինայից հետո թափ առնել մի քիչ զարգանալ իբր ռուս ազգ։ Մինչ այդ նրանք տեղական անուններով էին կոչում, իրենց կոչում տեղական անուններով ցեղախմբեր էին մոգոլներից, թաթարներից մնացած և խաչասերված նաև Սկանդինավիայի, այստեղ Լեհաստան, Գերմանիան այս ազգերի հետ, որոնք, երբ որ խոսում ես Ռուսաստանում թեպետ եվրոպական դեմք ունեցող մարդկանց հետ, դե 70% ասում է թաթար են։ Հիմնականում թաթարներն են շատ Ռուսաստանում, և սա չի հարց։ Այս Բոսֆոր Դարդանելը դրեցին հենց սրանք, կարող են վերցնել տալ Հունաստանին, և ռուսները արդեն հայերի հետ այլ ձևով խոսեն։ Երկրորդը, ռուսների համար ավելի ցանկալի է Վրաստան, Հայաստան, Սիրիայով լավ երկաթգից գծեր բերեր այստեղ, Սիրիայում և Լիբանանում տեղադրեր իր նավերը, այդտեղից բարձելով դու զգար և ես կոմով և ես կոմով։ Ինչ է այստեղ համբուրում Էրդողանի հետևը։ Սա նույնպես մարդկանց, որ ասում են, էշի տեղ դնելու մեթոդ է։ Հիմնականում և սրանք հանդիսանում են, և հիմնականում ամենակարևորը սա, հանդիսանում են մեր թշնամիները։ Դուք նկատել եք, եթե ինչ-որ մի խելացի աշխատող է գնում աշխատանքի ընդունվելու, բոլորը ցանկանում են հոշոտել, որ իրենից չբարձանա։ Նույն է այստեղ, հայազգը լինելով արարիչ ազգ, բոլորը պետք է նրան հոշոտեին, որ ինքն է արարիչ ազգը, ոչ ոքի դա հետաքրքիր չէ։ Դրա համար հայ աստվածներից մի քանիսը, արքայից արքաներից մի քանիսը շեշտել են, որ պետ չէ օգնել ազգերին, թող սատկեն։ Իսկ հիմնական արդեն որոշում ընդունելը, որը սենատ, երբ որ ասում են հռոմական սենատը, Հայաստանից է դա դուրս եկել, նույնպես, երբ որ սենատով անց էին կացնում, սկսում էին օգնել, և դա բերեց հայերի ոչնչացմանը, և այսօր կանգնած ենք վերջին հողակտորի ոչնչացման ճանապարհին, ինչեմ նաև այս ձևով խոսում, որպեսզի հասկանաք, որ մենք բարեկամ ոչ մի տեղ չունենք, և ընդհանրապես երկիր մոլորակը պետք է հասկանաք այսպես, որ հոշոտվող մոլորակ է, և եթե դու չես հոշոտում, քեզ են հոշոտում, և պետք էր, որ հայը նույնպես կարողանար իր պաշտպանական միջոցները ստեղծեր։ Եվ եթե այսպես տականքներ են դրվել միայն սրանց այլ բանը հետաքրքիր, և սրանց ուղեղին այլ բարձր նպատակներ չէր հասնի, և այսօր ցանկանում են, որպիսի նաև հայ գիտնականներ և Հայաստանը փրկիչներ, թե գումարով, թե ամեն ինչով վերադառնան Հայաստան, այ ոչխարներ, արդեն վերջը տվել եք։ Սատկող անասունին, թեկուզ ամենափրկիչ բժիշկը կարող է արդեն օգնել, չի կարող օգնել, հենց սրա ժամանակ պետք է այդ ամենը կատարվեր։ Եվ նորից եմ շեշտում, ամենակարևոր պահը այստեղ նաև այս լկտի բոզի տղեկի դա վերաբերվում, որպեսի նաև շեշտեք, որ Վիլսոնյան Հայաստանն է ճիշտը, դուք ագրեսոր չեք եղել և պահանջում եք Վիլսոնյան Հայաստանը։ Եվ
Այս ամենը ստուգվել է, նույնիսկ եթե Իրանի վրա եք հույսները դնում, Իրանը նույնպես սրանց հետ գնացել է փոխզիջման, իբր դա Ռուսաստանին է հարկավոր Զանգեզուրը, բայց Զանգեզուրը ոչ ռուսներին է հարկավոր, ոչ Թուրքիային է հարկավոր, ոչ Ադրբեջանին, ոչ Իրանին, այլ զենքերը տեղափոխելու են այստեղ, որից հետո ատոմային երկրներին ոչնչացնեն։ Իսկ եթե ատոմային երկրները ոչնչացան, միայն իրենք ունեն ատոմային զենք, ապա ցանկացածը, որը չլսեց, ատոմային զենքով ոչնչացնում են, եթե չէ, բոլորը նորից ստրկատիական հասարակարգի ենք վերադառնում։ Եվ ամենակարևոր պահը այստեղ նաև ինչ անել։ Մուրադ Խալթեցու ճառը լրիվ ծեր ստացա, դեբրոյլերից հաստատում, թե 17-ի հավաքը սրանց, 17-ի հավաքը սրանց ամենակարևորը ընտանիքի անդամների հավաքը, որը տեղի ունեցել Իվան Իվանովիչից Ռուսաստանից և Եվրոպայի մի քանի երկրների լրիվ ճշգրտված պատասխանները, և որպեսզի չհարցնեք, արդեն հարցրել եք, ինչ անենք, ասում եմ, ասել եմ նախորդ ֆիլմում ասել եմ, եթե ոչ սրանք, ապա Ռուսաստանի ձեր ղեկավար կոչվածները, ձեր այն էլիտա կոչվածները, եթե սրանց մոտ ունեք դոստում, սրանց հայտնենք, որ այս ինչ հայը կարող է այս ամենը ապացուցել և միևնույն ժամանակ ձեզ փրկել, և միևնույն ժամանակ ինչ որ Պուտինն է ցանկանում ամենակարևոր գիտությունը ներկայացնել ձեզ, մեզ միայն հարկավոր է 80 ատոմային զենք, որ ունենանք Հայաստանում ամենաարագ հրթիռներով, փոխարինում ենք դրա հետ։ Եթե դա չեք կատարում, ապա պայթեստել ատոմակայանը և կանգնած մահանալ, դա կլինի պատվաբեր Հայաստանի և հայաստանցիների հայազգի համար։ Իսկ եթե դա էլ չեք կատարում, ապա այս տարվա ձեր նոր տարին հարամ է լինելու փախչել Հայաստանից։ Այսքանը ես այլևս ասելու բան չունեմ։ Եթե տրամադրված եք, եթե ցանկանում եք մի երկրում ապրել, ոչ թե 30,000, այլ վերադարձնենք 300,000-ի, ուրեմն գնացեք այդ քայլին։ Ես կարող եմ այդ ամենը կատարել, և այստեղ գտնվողներին, նաև սրան, նույնպես կարող եմ ապացուցել, որ ինքը սխալ ճանապարհով է գնում։ Սա հիվանդ է, սրանք ընտանյոք հիվանդ են, և սրանց հիվանդության պատճառը նաև հայերս են, որ փորձում են հայերիս նման աշխարակալ դառնալ աշխարում, բայց որը հնարավոր չի, նրանք միայն բռնապետ են, աշխարակալը ուրիշ է, բռնապետը ուրիշ է, աշխարակալ, այսինքն աշխարհին փրկել և աշխարհին համոզել, որ մենք ենք ճիշտ այդ ձևով ապրել, իսկ բռնակալ, բռնի ձևով ստիպել, որ բոլորը նույն ձևով ապրեն։ Մտածեք, կցանկանաք, եթե չէ, ապա երկրի մահը մոտենում է, և եթե ինչ չեք հավատում, ապա ամեն օր հետևեք Ալիևին, Էրդողանին, և դուք կլսեք ավելի ճիշտ պատասխաններ, քան կլսեք այս պորնիկների, բոզի լակոտներից, թե որևէ մեկը կարող է ճիշտ խոսել, ինչպես այս նաև Չիբուռաշկա բոզի տղեն նորից մուտիլով կեքով է զբաղված, ձեր լեզվով ասած։ Այսքանը ամենադժվար պահն է սա, մենք երկիր ենք կորցնում, այլևս ասելու բան չկա։